Ինչ պես գիտեք, մենք նախատեսել ենք ծրագրել ենք լինել Ստեփանակերտում, սա մեր մեր համագործակցության եւ մեր խորհրդակցությունները մշտապես այսպես ակտիվ պահելու մեր գործառույթներից եւ մեզ համար շատ մեծ նշանակություն ունի սա, որովհետեւ առիթ է ներկայիս իրավիճակը միասին գնահատելու, միասին խորհրդակցելու եւ որոշակցելու այն բոլոր քայլերը, որ մենք միասին կատարում ենք, սա միասնական աշխատանք է Արցախի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը վերաբերվում է առաջերտին Լեռնային Ղարաբաղին եւ վերջնական որոշումը, ինչպես գիտեք, որոշիչ ձայնը այս հարցում, որոշիչ ձայնը պատկանում է Արցախին եւ առանց խորհրդակցելու, առանց միասին աշխատելու մենք չենք կարող որևէ կերպ լուրջ առաջարկել։ Սա էր առաջնային նպատակը այսօրվա այս, սա մշտական գործառույթ է, մշտական գործընթաց է, շարունակական գործընթաց է, սա այդ գործընթացի հատվածներից մեկն է այսօր։ Ես շատ շնորհակալ եմ եւ Հանրապետության նախագահին պարոն Սարակյանին եւ իմ գործընկերոջս Արկուս նախարարին պարոն Մալյանին, ես նաեւ առիթ ունեցա հանդիպելու ազգային ժողովում եւ այդ ամենը, այդ այն բոլոր հանդիպումների ընթացքում մենք խոսեցինք բոլոր ներկայիս դրությամբ մեր կարևորագույն հարցերի շուրջ համակարգման առումով։ ես կարծում եմ, որ արդյունքները շատ հստակ են, ես շատ շնորհակալ եմ, որ մենք կարողացանք հստակեցնել եւ հարստացնել մեր պատկերացումները եւ մեր գնահատականները։ Առիթ ունեցա իհարկե շնորհավորելու Հանրապետության նախագահին եւ իմ գործընկերներին, շնորհավորելու Հանրապետության հռչակման 27 երկու տարի դարձի կապակցությամբ, նաև մեր գործընկերների արտաքին գործերի նախարարությունում նշել են 25-ամյակ նախարարության հաստատման, ևս առիթ էր շնորհավորելու մեր գործընկերներին։ IT շրջանակներում ես նաև առիթ եմ ունենալու տեսնելու, շփվելու Արցախի հասարակության հետ, առավել ևս երիտասարդության հետ։ Դուք գիտեք, որ մեզ համար, մեզ բոլորիս համար Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, Լեռնային Ղարաբաղը հակամարտություն չի, Լեռնային Ղարաբաղը մարդիկ են, արցախցիները մարդիկ, որոնք շատ կոնկրետ 150,000 մարդիկ են, իրենց անուններով, իրենց ընտանիքներով, իրենց հոգսերով, իրենց հույսերով, իրենց նպատակներով, որոնք ոնց ինչպես որ յուրաքանչյուր ժողովուրդ կերտում են իրենց ապագան, ստեղծում են իրենց կյանքը եւ ուզում եմ առավել ընդգծել այդ հանգամանքը, որ երբ որ մենք խոսում ենք Արցախի անվտանգության եւ ստատուսի մասին որպես գերակա խնդիրներ, մեզ համար մենք նկատի ունենք մարդկանց եւ ես շատ սպասում եմ այդ հանդիպման, երբ որ կարելիք ունենամ տեսնել երիտասարդներին Արցախի նոր սերունդը եւ ինքս նաեւ զգալ տեսնել իմ աչքերով ինչպես են իրենք ստեղծում իրենց ապագան։ Պարոն նախարար, առիթ օգտագործելով մեզ օրնակ սպասվող ձևավորությունների մասին ձեր վերաբերմունքը, մանավանդ որ պոտենցիալ ճշնամին ըստ Ադրբեջանի լինելու է Հայաստանը։ Ես ձեզ ասեմ, որ գիտեք, մենք մշտապես ընդգծում ենք այն կարևոր հանգամանքը, որ եթե մենք լրջորեն շարժում ենք դեպի խաղաղ կարգավորում, իսկ մեզ բոլորիս համար բացառապես խաղաղ կարգավորումը, բացառապես բանակցությունների միջոցով եւ բացառապես Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում այս կարևորագույն գործոնները իրականացվելիք են, պրակտիկարումով ռեալ իրականացվելիք են, երբ որ մենք նաև աշխատում ենք դեպի խաղաղության նպաստող մթնոլորտի ձևավորմանը։ Այն ինչ որ կատարվել է այս շրջանում, որևէ կերպ չի
չի նպաստում նման միջավայրին, թե հրետորաբանության առումով, թե առավել ևս գործողությունների առումով, երբ որ սա դատապարտելի է և անընդունելի, որ մենք ունենք լարվածության նշաններ, որ մենք ունենք խաղաղ բնակիչներին թիրախավորելու գործողություններ և սա բնականաբար անընդունելի է և չի ընդունվելու և բնականաբար մենք ասել ենք շատ հստակ, որ թե Հայաստանը, թե Արցախը իրենք կարող են, իրենք ունակ են պաշտպանվելու, բայց սա մեր նպատակը չի, որտեղ մենք պետք է բոլոր ձևերով խուսափենք ճգնաժամերից և խուսափենք այն իրավիճակից, որը ուղղակի կարող է այս տարածաշրջանը բերել կատաստրոֆա, ոչ մեկ ոչ այնպես ոչ հաղթել է, ոչ պարտվել է, սա պետք է շատ հստակ դիտակցել, անընդունելի է, դատապարտելի է և լրջորեն վնասում է խաղաղակուրդ մտածին։ Ստակեցվել է եղունը ժամանակ ձեր ադրբեջանցի գործընկերը չէ դա։ Ես ձեզ ասեմ, որ մենք մնում ենք հավատարիմ գործընթացին, բանակցային գործընթացին, ձևավորված և միջազգային հանրության կողմից ընդունված ձևաչափի մեջ, շրջանակ մեջ, որը կոչվում է Մինսկի խմբի համանախագահություն, և այո, սա շարունակական գործընթաց է, դա լինելու է, և ես արդեն միանգամասի կկրկնեմ ուղղակի, որ ես հարգում եմ կանոնները նման գործընթացի մեջ աշխատելու, և այդ կանոններից մեկը նաև համաձայնեցված ձևով հայտարարելն է հանդիպման օրը, ժամը, վայրը, և վստահ եղեք, որ այդ ամենը կարելի հենց համաձայնեցված ձևով, և բնական է, որ հասանելի կլինի, տեղյակ կլինեն բոլորը։